Աշխարհի սիրահարված չեմպիոնն ընկերուհուն մատանին հանձնեց իր համար ամենացանկալի նվաճումից հետո։ Սիրելիին անակնկալ մատուցելու մասին տեղեկացրել էր միայն ընկերներին։ Նարեկ Իսկանդարյանն արարողությունը կազմակերպել էր մի քանի ժամվա ընթացքում։ Լեհաստանից հայրենիք վերադառնալու ճանապարհին օդանավակայանում կապ է հաստատել ընկերների հետ ու որոշել սյուրպրիզ անել Սիրելիին։ Վերջապես գավաթից մատանին հանեցինք ու արդեն հասկացա, որ նշանվում ենք ու երևի շատ հետաքրքիր միտքեր, այնպես որ զուտ որպես յուրահատուկ ինչ-որ առաջարկ։ Արդեն հաղթել էր բոլոր մրցակիցներին ու նվաճել ավանդական կարատեի աշխարհի առաջնության ոսկե մեդալը։ Լեհաստան մեկնել էր հատուկ նպատակով, չեմպիոն դառնալու համար ստացած պարգևավճարով պետք է մատանի գներ։ Ես շատ էի խառնվել, ովքեր ինձ որ մոտենում են, շնորհավորում են, ես արդեն այդ մարդկանց դեմքերը չէի տեսնում, ուրախությունից դեռ շոկի մեջ էի, որ առավոտյան հասկացա, թե ինչով կատարվել։ Նարեկը կարատեով զբաղվում է 19 տարի։ Իր պահարանում ունի Եվրոպայի աշխարհի առաջնություններից ու գավաթի խաղարկություններից բերված մեդալների մեծ հավաքածու, սև գոտի 3-րդ դանը։ Մոտ 4 տասնյակ մեդալների հավաքածուում պակասում էր միայն աշխարհի ոսկին։ Վաղուց էր որոշել, հատկապես այդ մեդալը պետք է հիշարժան դառնա ոչ միայն իր, այլև Սիրելիի համար։ Ինքս էլ ոչ թե չէի հավատում իմ ուժերի վրա, այլ ամեն անգամ մասնակցելուց միշտ աշխատում ես ամենավերջին ուժերդ ներդնել ամենառաջնության մեջ։ Նարեկ Իսկանդարյանը Լեհաստանում կայացած աշխարհի առաջնությունում բացի ոսկե մեդալից արժանացավ նաև բրոնզե պարգևի անհատական կատամրցաձևից։ Հիշում է յուրաքանչյուր մեդալի պատմությունը, մրցաշարից առաջ պահարանում ազատել էր ամենաերևացող տեղը։ Աշխարհի առաջնությունից բերված ոսկին նրա համար խորհրդանշական դարձավ մի քանի առումով։ Կարատեն ամբողջ կյանքում է շարունակվում, երբ որ դու ապրում ես այդ ընթացքում, այնպես որ դեռ շատ բարձունքներ կան, բայց որպես զուտ տիտղոսի առումով բարձրերից կարելի ասել մեկն է։ Մարզական կարիերայի գագաթնակետին հասնելու համար Նարեկն ունի ուղիղ 4 տարի։ Երազանքը 2020 թվականի օլիմպիական խաղերում ոսկե մեդալ նվաճելն է։ Ժպիտով ու հավատով է սպասում, գուցե օլիմպիական ոսկին նշեն համալրված ընտանիքով։ Գրիգոր Ավետիսյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։